իրավիճակի հետ կապված կխնդրեի մի քանի բառով ներկայացնեիք։ Իմ քայլը խմբակցությունը այսօր հայտարարություն արեց, որ հորդորում է խմբակցությունը չամեր ջան, հազար անգամ կներեք։ Բայց հիմա դուք բանականում որ ես չեմ կարող պատասխանել։ Այն ինչ աշխատանքներ է այս պահին իրականացնում, ասեք։ Բազմաթիվ հումանիտար բեռների ստանալը եւ բաշխումը, մի քանի գործառույթներ կան, որոնք որ այն այս պատերազմի ընթացքում իրականացրել է եւ հիմա շարունակում է իրականացնել։ Մասնավորապես նշեցի, հիմնական ֆունկցիան, որ դրվել է ԱԻՆ-ի վրա, հումանիտար բեռների ստանալն է, դրանց սորտավորում է, տեսակավորումը, եւ ըստ անհրաժեշտության կամ Արցախի հանրապետություն կամ Հայաստանի մարզեր Արցախի ժամանակավոր ժամանած ընտանիքներին սնունդ եւ հագուստ հասցնելը ըստ մարզերի պահանջների։ Եվ շատ կարճ, վարչապետ ասաց, որ մեծամասնությունը կառավարության պետք է փոխվի, դա ինչով պետք է նպաստի, որ օրինակ կայունություն հաստատի։ Ես նման հարցերի չեմ պատասխանում, եթե ԱԻՆ-ի հետ կապված հարցեր կա, խնդրում եմ տվեք։ ԱԻՆ-ի հետ կապված ձեր նախարարը հրաժարական տվեցի, որ դա պայմանավորվել է։ Չեմ կարող ասել։ Դուք եք նախարար նշանակվելու։ Հասցեատերը ես չեմ։ Պարոն Խամբուրջյան, դուք դեր եք ելել օղերը հանձնել փաստաթղթի ստորագրումից։ Շնորհակալություն։ Ինչ տա հանգարում պատասխանը, պարոն Խամբուրջյան։